հարգելի գործընկերներ, խոսքը գնում է Աբովյան Պուշկին խաչմերուկից դեպի Սախարովի հրապարակից դեպի մինչև Սախարովի հրապարակ, այո, ընկած հատվածին վերաբերող տարածքում գերակա շրջանաշված որոշմանը և ընդհանուր առմամբ մի քանի շենքեր ճանաչվել են նաև մշակութային արժեքներ կայացնող և փաստացի կարելի ասել է գործընթացում քաղաքաշինական մեծ առաջընթաց չի եղել և նաև հաշվի առնելով պատմամշակութային հուշարձանների պահպանման հարցը որոշում է կայացվել տվյալ հասցեները հանել 2013 թվականի կառավարության որոշումից և հետագան արդեն քաղաքապետարանին նաև առաջարկել նոր սխեմա կազմել քաղաքաշինական այդ հատվածում։ Ես ուզում եմ ուղղակի հատուկ շեշտել, որ նման շենքերը, նման պատմամշակութային արժեք ներկայացնող շենքերի ձևափոխումները, քանդումը, տեղափոխումը ընդհանուր առմամբ ընդունելի չէ մեր կառավարության համար և համաձայն այս որոշման մենք այդ սկզբունքից ելնելով շարունակում ենք նույն ձևով քաղաքականությունը վարել և կարծում եմ սա շատ կարևոր որոշում է, սա հայտնի Դոլմամայի շենքերն են, եթե ինչ-որ մեկը տեղյակ չի, բավականին երկար գործընթաց է անցել և փաստացի քաղաքաշինական ծրագիրը այնտեղ այդպես էլ է հատվածում համենայն դեպս չի սկսել։